Դա սիրը միշտ եղել է ուժեղ մարդկանց, աշխատող մարդկանց, խոսքի տեր մարդկանց քաղաք։ Եվ հենց դրա համար էլ այսօր այստեղից պետք է հստակ ասենք. Հայաստանը չի կարող շարունակել ապրել վախի, պարտության մեջ։ Փաշինյանի թույլ իշխանությունը փորձում է մեզ սովորեցնել համակերպվել կորուստների հետ, համակերպվել աղքատության հետ, համակերպվել ողնաշար չունենալու հետ։ Մեր պետությունը չի կարող ղեկավարել մարդ, որը ամեն ձախողումից հետո մեղադրում է ժողովրդին, բանակին, նախկիններին, բոլորին բացի իրենից։ Մենք ասում ենք, փոփոխություն լինելու է։ Հունիսի 7-ին մենք ընտրում ենք ոչ միայն իշխանություն, մենք ընտրում ենք Հայաստանը մնալու է թույլ ու վախեցած երկիր, թե դառնալու է պետություն, որի հետ հաշվի են նստում։ Տաշիրցիներ ջան, դուք արժանի եք ավելիին, Հայաստանը արժանի է ավելիին։ Ամսի 7-ին ցույց տանք դա մեր ձայնով, մեր ձևով, ուժեղ Տաշիրի համար, ուժեղ Հայաստանի համար։ Շուտով մենք միասին ենք լինելու, տաշիրցիներ ջան։